որ ասենք Պարտիրոջը։ Տեսնենք Դանիել մարգարեն ինչ է մարգարացել ինձ համար եւ ձեզ համար, որ պիտի կարդամ ինձ համար եւ ձեզ համար։ Դանիելի սա վերջի գլուխն է, 12-րդ գլուխ, 12-րդ գլուխ 10 խոսքից, 12 գլուխ 10 խոսքից։ Սա խոսում է բոլոր դարերի սուրբերի համար եւ եկեղեցու համար։ Շատերը պիտի մաքրվին ու պիտի ճերմկնան։ Տեսնենք դրանով վերջանում է։ Շատերը պիտի մաքրվեն ու պիտի ճերմկնան ու պիտի փորձվին։ Բայց ամբարիշտները ամբարիշտություն պիտի անեն ու բնավ ամբարիշտը պիտի չհասկանա, հապա իմաստունները պիտի հասկանան։ Շատերը պիտի մաքրվեն, պիտի ճերմկնան, բայց դա վերջը չի։ Եթե մաքրվում են, ճերմկնում են, լավ է դա, բայց դա դրանով չի սահմանափակվում։ Պիտի գրված է փորձվեն, պիտի փորձվեն։ Նույնը կարդում ենք 10-րդ գլուխ 35 խոսքից, նույն Դանիելի 10-րդ գլուխ 35 խոսքից։ Եվ խելացիները ոմանք այս բաներում պիտի հանդիպին, որպեսզի միջև վերջին ժամանակը զանոնք փորձե, մաքրե ու ճերմկցնի, քանզանիկա տակավին որոշ ժամանակ պիտի տևե։ Եղբայրներ, քույրեր, բոլոր դարերին, բոլոր ժամանակներում հավատացյալները փորձվել են եւ պիտի փորձվեն։ Այսինքն երկինք մտնելու համար դեռ մաքրված երբ որ մաքուր են, ճերմակ են, դա դեռ վերջը չի։ Ինչպես ոսկին երբեք ժավելով չեն մաքրում։ Ոսկին սպիրտով չեն մաքրում։ Ոսկին պիտի կրակով զտեն։ Առանց կրակի չեն կարող զտել։ Կգա ժամանակը։ Դրա համար ինչի համար այսօր եկեղեցու աճը շատ կարևոր է։ Դա գալիս Աստծո խոսքից։ Քանի որ երիտասարդներ են հավաքվել, Վարանջամ, ինչ որ կասեմ, դու մի հատ շոր կգաս կնայես։ Մի ամաչեք։ Իմ աղաչանքն է, մի ամաչեք, որպես Աստծո զավակներ մենք տանիք ենք։ Ովքեր են, որ ամեն օր ավետարան են կարդում, թող ձեռք բարձրացնեն։ Ամեն օր, մի ամաչեք։ Մոտարապես 15%-ը, եկեղեցու 15%, մի քիչ ավել։ Եղբայրներ, քույրեր, հետարքիրը, մենք երբ պետք է մեծանանք եւ հասնենք կատարելության եւ փրկությանը։ Դա պետք է լինի հոգեվոր աճ։ Պետրոս առաքյալն ասեց, բանական անխարդախ կերակրվելով դրանով պիտի մեծանանք միջև փրկությունը, դրանով ուրիշ կերպ հնարավոր չէ։ Ովքեր սովորաբար հոգեվոր աճ ունեն, լավ առողջ են, փորձության ժամանակ նրանք հաստատուն են կանգնելու։ Իսկ ովքեր սովորաբար այդ կյանքի մեջ չեն, կգան ալիքներ, կգան փոթորիկներ, կգան քամիներ, կգան մոլորության շատ մեծ փոթորիկներ եւ գրված է նրանք պիտի տարուբերվեն եւ պիտի խախտվեն եւ պիտի ընկնեն։ Եկեղեցին բոլոր դարերում փորձվել է։ Դրա համար Պետրոս առաքյալն ասում է սովորաբար Տեր Պետրոս ինչ է գրում, առաջի Պետրոս 4-րդ գլուխ 12 խոսքը, առաջի Պետրոս։ Սիրելիներ, օտար բան մի սեպեք, օտար բան մի համարեք, այն նեղության բորբոքը, որ ձեզ փորձելու համար է լինում։ Ուրեմն եւ Տերը թույլ է տալիս եւ հալածանք, եւ դժվարություններ, եւ նեղություններ, եւ դու անգամ եղբայրներ քույր առանց Աստծո թույլատվության ոչ մի բան չի կարող լինել երկրագնդի վրա։ Ինչպես բոլոր ժամանակներում գալիս են սուտ մոլորություններ, սուտ վարտապետություններ, սուտ հրաշքներ, նշաններ, հավատացած եք, որ կլինեն դրանք։ Սուտ նշաններ, հրաշքներ, ինչպես գրված առաքյալն ասում։ Սատանան պետք է մեծ սուտ հրաշքներ գործի, կրակի ճացնի։ Միջի անգամ գրված է ընտրյալներից էլ պետք է մոլորվեն։ Աստված չանի, կարող է ընտրյալներից մեկ ես եմ, մեկ դու ես։ Որոնք որ սովորաբար Աստծո խոսքի հետ կապված են, որոնք Տիրոջ հետ ունեն մտերիմ հաղորդակցություն, որոնց կյանքում Սուրբ Հոգին է գործում, առաջնորդում է, նրանք չեն մոլորվի։ Եղել են նման դեպքեր, երիտասարդները մոլորվել են, տատիկները չեն մոլորվել։ Հաճախ ես ելնում եմ ռայոններ, որ գնում եմ, ասում եմ, ժողովուրդ ջան, մի բան ասեմ ձեզ։ Փորձում եմ, ժողովրդին փորձում եմ։ Սովորաբար այն անգամ էլ ասեցի, երբ որ միտեղ որ սովորում են, դպրոցն լինի, ես իմ բարձրագույն ուսումնական հաստատություն լինի, քննություն են տալիս։ Քննությամբ որոշում են, նայում են այդ մարդու գիտելիքները, ինչ է սովորել։ Եթե այսօր մենք ճշմարտությունը պինդ չբռնենք, Աստծո խոսքով չապրենք,
կգան փոթորիկները։ Ասում եմ ժողովուրդ ջան, երբ որ մեկը հայտնվի մեր մեջ, իր կողմից կատարվի մեծ նշանի հրաշքներ, մեծ նշանի հրաշքներ, ուշադիր եղեք։ Եվ ինքը ասի որ մի տարի հետո կլինի թե քան ամիս հետո, այսինչ օր, այսինչ ամսա, այսինչ օրը Տեր Հիսուսը պետք է գա այսինչ տեղը, գնանք դիմավորելու համար։ Չընդունենք։ Ժողովուրդը գիտեք մարդիկա կասկածում են, ասում են կատարվել են նշանի հրաշքներ, բժշկություն կլինի, թե ինչպես հրաշքներ կարող է լինել։ Հանկարծ այդ մարդու միջոցով լինի։ Եվ ինք ասի գնանք վերջերչով Քրիստոսին դիմավորենք այսինչ ամսվա, չհավատանք, չգնանք, չընդունենք այդ։ Ոմանք տարակուսում են, ոմանք ասում են ոչ։ Ես ասում եմ ինչի համար ոչ, ասեք, որովհետև գրված է, ուշադիր եղեք, որովհետև գրված է, ոչ մեկը չպիտի իմանա։ Եղբայրներ, քույրեր, տարիներ առաջ Հայաստանի մի գյուղում անձամբ ես ականատես եմ եղել։ Մեր Բանգլադեշ Վարդան կար եղբայրներից։ Երբ որ մի գյուղում մի երիտասարդ առանց հրաշքի նշանի, ուշադիր եղեք, մենք էլ ենք փորձվելու։ Առանց նշանի հրաշքի ասել էր մոտարապես մի ամիս հետո Քրիստոս գալու է։ Մարգարացել էր։ Միջև մենք գնացինք քույրերը, գիտենք ինչ են արել քույրերը, այդ կողմից շատ ուժեղ ակտիվ են։ Մոլորության մեջ ակտիվ են իրանք։ Մտածել են որ Տիրոջ գալուստը մոտ է, մենք փող ինչ ենք անելու։ Այդ գյուղացիներին արդեն ավտոբուս դստում են, սաղին փող բանը, տոմս իրանք են հանում։ Ասում մենք խեր անենք, բարություն անենք, երկին գանձուղ արգենք, մեկը Տերը գալիս է։ Ինչպես մի անգամ պապաս ասել էր, այ քնարեք մամայիս, այ քնարեք ջան, ինչ կա։ Այդ կամպոտները բխմենք իզուր Հիսուսը գա, մնա կամպոտները իզուր կամպոտ խի մնա։ Գոնեմ խմենք չմնա կամպոտները։ Գնացինք այդտեղ պաշտամունքի գրեցի տետրակի մեջ, ասեց երբ է գալու։ Ասեց այն ճոր է, մարգարացել էր։ Գրեցինք, հետո գնաց օրը լրացավ եկանք, ասենք ինչ եղավ։ Այդ անձավորությունը միջի հիմա եկեղեցում չի։ Բայց այն ժամանակ քույրիկները մանավանդ իրոք որ խախտվեցին։ Դուք գիտեք այդ մասին, տեսեք հին ուխտում էլ Աստված փորձել։ Միջի անգամ հին ուխտում Աստված փորձել է, ել է փորձելու։ Ուզենք թե չուզենք։ Սա գրված է, բոլորիս համար եկեք կարդանք։ Երկրորդ օրինաց գիրք երկրորդ օրինաց 13-րդ գլուխ առաջի խոսքից 13 գլուխ առաջի խոսքից հին ուխտում էլ Տերը թույլ տվել նոր ուխտում ավելին պիտի Տերը թույլ տա կարդում ենք եթե ձեր մեջ է մարգարեմը կամ երազատեսմը ելնե ուշադիր եղեք խոսքերին մարգարե կամ երազատեսմը ելնե ու ձեզի նշանը կամ հրաշք մտա նշան կամ հրաշք եւ ձեզ ասե եւ ասած նշանը կամ հրաշքը կատարվի ու ձեզիս է թե երտանք օտար աստվածներ պաշտենք, զորոնք դուք չեք ճանճնար, այն մարգարեն կամ երազատեսի խոսքը մտիկ մենեք, քանզի ձեր Տեր Աստվածը ձեզ կփորձե, որպեսզի հասկանա թե արդյոք փորձում է մեզ, դուք ձեր Տեր Աստվածը ձեր բոլոր սրտով ու բոլոր հոգով կսիրեք, ձեր Տեր Աստծուն հետևող լինեք, անկե վախենակ, անոր պատվիրանքները պահեք, անոր խոսքին հնազանդություն եք, զանիկա պաշտեք, անոր հարեք։ Եվ այն մարգարեն կամ երազատեսը պիտի մերձվի, վասնզի ձեզի Եգիպտոսի երկրին հանող ու ձեզ ծառայության տունեն ազատող ձեր Տեր Աստծո դեմ ապստամբություն խոսեցավ, որպեսզի ձեզ խոտորեցնե այն ճամփային, որ ձեր Տեր Աստվածը ձեզ պատվիրեց, որ անոր մեջ քայլեք, այսպես չարությունը ձեր մեջ են վերցնեք։ Եղբայրներ, քույրեր, այո, միշտ էլ սովորաբար հավատացյալները շփոթվում են, մոլորվում են, երբ որ մի հատ նշան հրաշք են տեսնում։ Վերջացավ։ Մոռանում են Աստծո խոսքը, մոռանում են ճշմարտությունը, մոռանում են ամեն բան։ Նշան հրաշք կատարվեց։ Եղբայրներ, քույրեր, կգա այդ օրերը։ Հիշում եք հայտության մեջ որ գրված է 10 օր պիտի փորձվեք, նեղություն պիտի ունենաք։ Մինչև հիմա հավատարիմ եղեք։ Մենք աղոթքի ժամանակ խենք ասում Տեր մեզ փորձության մի տանիր, հապա չարից մեզ ազատիր։ Մեզ փորձության մի տանիր, հապա չարից մեզ ազատիր։ Տեր Հիսուսը 40 օր փորձվեց։ Առաջ գիտեք ինչ են անում հավատացյալներ, կային ես նորից եմ խնդրում քույրերին չնեղացնեք, քույրիկները այդ կողմից ակտիվ էին։ Թե այդ վարդապետությունը որտեղից են սովորել։ Երբ որ մեկը մկրտվում էր, մոտենում ասում են քույրիկ ջան կամ եղբայր ջան, զգուշ եղիր։ 40 օր պետք է փորձություն կրես։ Ավետարանը որ խոսք է մազան։ Դա Տեր Հիսուսի հետ կատարվեց։ Մենք 40 օր չէ որ պետք է փորձվենք։ Ինչքան պետք է փորձվենք, ով կարասի։ Միջև մեր կյանքի վերջ օրը։
Ամեն ինչի մեջ պետք է փորձվենք, որպեսզի երևա մեր հավատարմությունը։ Վարտաբեդական խնդիրներում, Աստծո խոսքը նկատմամբ, ամուսնական կյանքում, այրոպորտում որ մտել ենք արդեն, հենց որ պետք է ասենք արդեն դեղ ստուգում են, վերջը մի հատ քույրիկ զանգեց, որ ամուսին ընկել է դժվարության մեջ, փողերի տոգոսների մեջ, եկել է Ռուսաստանից, որտեղ կինը զանգում է, եկեղեցու անդամ, եկեղեցու են ամուսնացել։ Ինքը թողեց գնաց, ասում է, ոչ զանգումը, ոչ բան, չգիտի ինչպեսի վիճակի մեջ ենք։ Ես այդպես է պետք է գնամ, մամիկո եղբայր զանգել է, որ գնամ բաժանվեմ։ Ասեցի, որտեղ պետք է երևա քո հավատարմությունը։ Բաժանությունը, ուր անեցիր, ինչ է կփոխվի։ Այստեղ է պետք է քո հավատարմությունը։ Եղբայրներ, քույրեր, Տերը շատ անգամ ինչ-որ բան կարող է մեր կյանքում տուլ տալ։ Հիվանդություն կլինի, դժվարություն կլինի, բայց որտեղ պետք է երևա մեր հավատարմությունը։ Միջի անգամ Սարգսակի կնոջ համար գրված է նա Սարգսակի համար առաջ փորձվի, ետ կետի անմեղադրելի գտնվի, առաջ փորձվի։ Տերը թույլ է տալիս վերջերով, որպեսզի հավատացյալը փորձվի։ Եղբայրներ, քույրեր, կգան օրեր, կլինի նեղություններ, կլինի դժվարություններ, կլինեն խնդիրներ։ Ինչ իմանաս, եթե երկրները որտեղ կատարում է ահավոր բաները կատարում, այստեղ էլ կլինի։ Տեսնենք ինչպես պետք է լինի։ Հավատացյալ իրար կարող են հասնել նեղության ժամանակ, դժվարության ժամանակ, սովի ժամանակ, փորձության ժամանակ։ Եղբայրներ, քույրեր, նման դեպքեր քիչ չեն եղել։ Երբ որ սովորաբար հավատացյալը փորձվել է, հավատարիմ եղել, մաքուր եղել, նվիրված եղել, բայց ոմանք էլ հակառակը։ Եղել է դեպք, որ երբ որ երեք եղբոր պիտի դատեն, դե գիտեք, սովորաբար դատելուց առաջ ասում են հրաժարվեք ձեր քարոզներից, ձեր հավատքից, մենք ձեզ չենք դատի, գնացեք ձեր ընտանիքին ասեք։ Մեկը հրաժարվում է, երկուսը գնում դատվում են։ Գիտեք ինչ ասում։ Ես չեմ ուզում իմ երեխաներ առանց հայր մեծանան, ես ուզում եմ իմ երեխաների կողքը լինել։ Երբ որ գնում է ստորագրում է, իրան բաց են թողնում։ Այդ երկու եղբայրները բանտից վերադառնում են, ինչ որ տեղ անցնում է ժամանակ, նոր քալիլով գնում են մի հատ խանութի կողքով, մեկը տենում են, մեկը ծխախոտի բաներ հավաքում, ինչ են ասում, են ավելցուկները, սորոկ են ասում։ Մեկը նայում է դեմքը ծանոթ դեմք է։ Ասենք օրինակ անունը ասած Վասյա, դե դու ես։ Ասում է ես եմ։ Բայց ես ինչ որ ես ընկել։ Ինչ անեմ։ Ասում է ես ասեցի իմ երեխաների կողքին լինեմ, երեխաների հետ լինեմ, իմ երեխաները ինձ լքեցին, այսօրն եմ ընկել։ Եղբայրներ, քույրեր, շատ անգամ գիտեք ինչ են ասել, այն նեղության ժամանակ, հալածանքի ժամանակ, պատերազմի ժամանակ, ովքեր հավատարիմ են մնացել, եւ գիտեք ինչ են ասել, դու որ քո Աստծուն հավատարիմ ես եղել, հավատարիմ մնացիր, դու մեր պետության էլ հավատարիմ մարդ ես, եւ իրան մեծ բան է վստահել, մեծ գործեր են վստահել իրան։ Եղբայրներ, քույրեր, իսկ ովքեր հավատարիմ չեն եղել, նրան ոչ մի բան չեն վստահել։ Ոնց որ այդ անձնավորությունը իմ երեխեքի կողքին լինի, բա ուր են քո երեխաները։ Որ դու Տեր Աստծուն թողեցիր, քո երեխաները քեզ կթողնեն։ Մարդ ինչ որ սերմանին, նա էլ պիտի ընձի։ Իմ խնդրվածն է, ժամանակն է։ Տերը այսօր մեզ սովորեցնում է, հորդորում խրատում է, որ մենք ունենանք հոգևոր աճ, կարողանանք ամեն բան զանազանել։ Կգան օրեր, եղբայրներ, քույրեր, տեսեք, ես ժամանակին, որ հենց Մոսկվայում, երբ որ մեր եղբայրության հավաք եղավ, աղոթքից առաջում այդ կետեր կա բան անել։ Ես իմ մոտ գրել եմ։ Երբ որ ստեղ ավակ եղբայրությունը դեռ ժամանակ բելիխը կար եղբայրությունը Մոսկվայի մի կլուբում եղավ հանդիպում, համագոմար եղավ։ Հետարքիրը մեկը լեզուների պարգև ուներ, մեկն էլ թարգմանեց։ Ես ռուսերենը վերցրեցի, հետո թարգմանվեց հայերենի։ Ստեղ տեսեք մի նրբություն կա։ Այսպեսի խոսք եղավ։ Տիրոջ կողմից որպես հայտնություն լեզուների պարգև միջոցով։ Ժամանակը մոտ է։ Ես ուզում եմ, որ ժողովուրդը սրբանա։ Ես կանցնեմ ժողովրդի միջով եւ կլեցնեմ զորությունով։ Ես կտամ ճշմարիտ զորություն։ Ինչ է գրված։ Ինչ է խոսք ասում է ճշմարիտ զորություն եւ կա սուտը եւ կա կեղծը։ Կեղծը կա, գիտեք, որ այսօր ես վերջերս գիտեք ինչ, երբ որ կարտացի Պողոս Առաքյալը որ գրում է բաների մասին, մարգարության մասին։ Հետարքիր ասում է, երբ որ ասում է մարգարություն է լինում Տիրոջ կողմից, ժողովի ժամանակ կարող են մտնել տգետները միջ անգամ եւ ինչերը ով իշում, անհավատները։ Այս ժողովի ժամանակ կարող են գալ տգետները, որոնք հոգեոր կյանքի նկատմամբ այդպես չեն։
տգետ են համարում եւ անհավատները երբ որ գրված է մարգարություն է լինում ուշադիր եղեք մարգարություն է լինում իրանց սրտի ծածուկ բաների հայտ է գալիս ով է հիշում նրանք ինչ են անելու ընկնելու են երեսնի վայր եւ խոստովանվելու են որ Աստված ձեր մեջ է ոչ թե մեջքի վրա են ընկնում ուշադիր եղեք օտար զորությունը մարդկանց մեջքի վրա է գցում իսկ աստվածային զորությունը գցում է մարդկանց քիթ ու բեռնի ողբում լացում են ասում են իսկական Աստված ձեր մեջ է այստեղ ասում է կտամ ճշմարիտ զորություն եւ իշխանություն շատերը կտեսնեն իմ զորությունը եւ կփառավորեն ինձ ժամանակը շատ մոտ է ես շուտով գալու եմ սրբեցեք եւ սրբացեք ժողովուրդը սրբեցեք նշանակում է դա եղբայրությանը վերաբերում եւ սրբացեք ժողովուրդը այո կա ճշմարիտ զորությունը կա կեղծներ կա ես մի բան ասեմ ձեզ դուք հիշում եք Աստծո մարդը գնաց Բեթել Աստված խոսեց կգնաս Բեթել կմարգարյանաս զոհասեղանի վրա որ իրանք մեզ զոհ են անում եւ այստեղ պետք է գա ժամանակը որ մարդկանց ոսկորները պետք է այրվի այն ոսկորները որոնք սովորաբար գնացին կռապաշտության կախարդությունների եւ թագավորը ձերքը մեկնեց հիշում եք բռնեք դրան ձեր օդի մեջ չորացավ տեսավ հրաշք կատարվա չէ ձերքը օդի մեջ առողջ ձերքը չորացավ թագավորը խնդրեց ինչ կլ աղոտ կարա թող նորից ինձ գա աղոտ կարեց նորից բժշկվեց ասեց արի գնամ քեզ պատիվ տամ կերծնեմ պատիվ տամ ով գիտի նվերներ տամ ոչ ասեց իմ Աստվածը որ ինձ ուղարկել այդ նշան հրաշք կատարել հետո զոհասեղանը առանց մարդու ձեր կպնելու քանդված լրիվ այդ զոհասեղանը քարերը թափվեցին զորություն իջավ երկնային էր դա ոչ մեկը բոլոր տեսան ասեց ոչ ասեց ինձ Աստված ասել է որ ճամփանով որ պետք գնաս այն նույն ճամփով չվերադառնաս ոչ միտեղ հաց ջուր չխմես բայց ես չեմ կարծում իր հետ իր սունկայի մեջ հացել կներ ամեն ինչ էլ կներ գրված է մի մարգարեկար որի որդիները ներկային տեսան այդ հրաշքը գնացին հորը պատմեցին երբ որ հորը պատմեցին հայր ասեց որ ճանապարհով գնաց հելավ գնաց գտավ եւ ինչ ասեց ինձ տիրոջ հրեշտակը երևաց ուշադիր եղեք ասեց ինձ որ պիտի գաս իմ տունը հաց ուտես ջուր խմես քեզ ճանապարհ դնեմ խելոք լսեց գնաց տունը հացը կերավ ջուրը խմեց Աստված խոսեց այդ մարդու միջոցով ասեց քանի որ դու իմ խոսքը չպահեցիր քո մարմինը քո հայրերուդ գերեզմանը չպետք է թաղվի եկավ ճանապարհ մի քիչ անցել էր Տեր հրամայեց առյուծին գիտեք որ բոլոր կենտանական աշխարհը հրամանը լավ են կատարում գիտեք էդի եթե չգիտեք իմացեք շատ ճիշտ են կատարում 100%-ով երբ որ ագրավը բերեց եղային հաց տվեց միս տվեց կամ շոտեր տվեց ով է հիշում ինչքան կտոր իրան վերցրեց բայց եկա չարչարվել է ճանապարհ էր կտրե բերե մի կտոր չվերցներ հա իրան բերեց ինչ որ կա տվեց ու հեռացավ ագրավը եղբայրներ քույրեր առյուծին հրամայեց առյուծը խփեց մեռավ եւ որտեվ հրամանը միայն մարդու պետք է խփեր չոշոտեց մերցրեց ավանակին էր ձեռք տվեց ավանակին ձեռք տվեց առյուծը նստավ ենքան միջև այդ բան եկավ այդ ասում մարդ իմացավ եկավ տարավ թաղեց իրանց մոտ ինքը փորձվեց Աստված թույլ տվեց որ ինքը փորձվի որ իր հավատարմությունը նա կարող էր ասել այն Աստվածը որ ինձ ասել է ուշադիր եղեք որ ինձ ասել է երկրորդ անգամ ինձ ոչինչ չի ասել ես պետք է հավատարիմ լինեմ չի եղել նման դեպքեր կարող է դուք էլ լսած եք եղբայրս եղել է մոտենում են գիտեք ինչ անում երազն են տեսնում շատ մտածելուց երազներ են տեսնում գալիս են ասում են գիտես ինչ քույրի ջան դա խախտում են կատարում նախարարչերտին եկեղեցով քույրի ջան գիտես ինչ Աստված ինձ ցույց տվեց որ Տեր ինձ հայտնեց որ քեզ հետ պետք է ամուսնանամ դու ինձ պետք է ամուսնանաս խելացի քույրերը պետք է ասեն եթե այդպեսի բան կա ինչի եղբոր չես ասում հովի եղբորը եթե Տերը քեզ հայտնել է բայց ինձ ոչինչ չի հայտ եթե Տերը քեզ հայտնել է ինձ էլ պետք է հայտներ այսինքն խապում են տեսիք դու ինչ որ մի բանով երազով կամ բանով խապում են երկու հատ տալեր կա եկան իրար կպան այսպես արեցին տարբեր կերպերով զգուշ եղեք չլինի հանգարց ձեր խնչմտանքի վրա խաղան որտեղ քույրիկը մտածում ասում կարող Աստված հայտնել է անազան դինեմ ոչ արթուն եղեք ես խնդրում եմ ձեզ ամեն ինչի մեջ փորձվում ենք տեսիքներ կլինեն հայտություններ կլինեն մարգարություններ կլինեն ամեն ինչը եկեղեցին անցել է տարբեր վիճակներով եղբայրներ քույրեր որպեսզի մենք փորձվենք երևա մեր հաստատությունը երևա մեր հավատարմությունը
Եղբայրներ, քույրեր, 3 տեսակ տուն են կառուցվում հիմա էլ է կառուցվում, գիտեք։ Եթե Պողոս առաքյալ մարգարացել է կատարում է։ Ամեն մեկին ասում է, դուք զգուշ եղեք, որ ձեր հոգևոր տունը ինչպես է կառուցում։ Եղեգից է, խոտից է, փայտից է, թե պատվական քարից է։ 4-ը։ Գրական որ անցավ ի՞նչն է մնալու։ Կարակ ասեք ի՞նչն է մնալու։ Փայտը մնալու է, խոտը մնալու է, եղեգը մնալու է։ Ոչ։ Մենակ այն որ քարից է պատրաստված, պատվական քարից։ Նա պետք է փայլի։ Այսի կարևորը մեր հոգևոր տան համար է ասում։ Եկեք մտածենք, որ մեր տունը ինչից է կառուցված։ Եղբայրներ, քույրեր, Տերը թույլ է տալու գգա օրը։ Հիշեք էդի, կգան փորձության օրերը, որպեսզի մեր հաստատությունը, հավատարմությունը պետք է երևա փորձության ժամանակ։ Մի հատ մեկն ասում է, մի հատ եղբոր ասում է, հա եղբայր ջան ասում է, ձեր գյուղի քույրիկներն այնքան հավատացյալ ջայլներ այնքան գովեցիր, ջայլները մեր երիտասարդները լավ են, բա լավ ոնց հասկանանք, ամուսնացավ պրոբլեմներ, տուրը դմպոց է։ Դա ասում է, քույրի ջան, ինչ իմանամ, որ ամուսնանում եմ, նորը տգից վատ բաներ դուրս է գալիս։ Եղբայրներ, քույր, այո, եւ ամուսնության մեջ էլ է, եւ ամեն պարագայի մեջ էլ մարդկանց իսկական վիճակը հայտնի է գալիս։ Երբ որ հայտնի է գալիս, Աստվածը որ ապաշխարեն դարձի կան։ Եղբայրներ, քույրեր, մաքրվեն, սրբարան եւ պատրաստվեն ավելի փորձությունների։ Թող Տերը օգնի մեզի։ Եկեղեցին բոլոր դարերում փորձվել են։ Նորից եմ հիշեցնում, իմաստունները պետք է մաքրվեն եւ պետք է սրբվեն, բայց պետք է փորձվեն։ Տերը օգնի, որ գրված եթե փորձան համբերեք, ինչ ասում, ինչ է տրվում Տեր մեզ, եթե փորձության միջև վերջ համբերեք, կենաս պսակը պետք տրվի, եթե չհամբերենք ինչ կլինի, մի ոչ բանը չի տրվի։ Դրա համար թող Աստված օգնի, որ իրոք որ նորից եմ կրկնում, որպեսզի միջև վերջ հավատարիմ լինենք Տիրոջը, կան աղոթքով Տիրոջ առջև մեզ սիրտը բացելու։